Բարև ձեզ, բարև։ Տեսահոլովակ Գայ Արզումանյանը երգում էր այս երգը ակապելլա դադիվանքում, շատ հուզվեցի։ Որտեւ որ առաջին անգամ այս երգն էի դնում իմ լայվերի սկզբում, շատ մարդկանց թվում էր, բայց որտեւ ես նախկիններ եմ պաշտպանում, այ, փոքր ուղեղ, փոքր մտածող։ Գրկում եմ ձեզ, արցախցիներ ջան, ու իմ լայվերի կոնտեքստում արցախցի են բոլորը, ովքեր Արցախ չեն անցնում։ Այ երկիր Արցախ, այն քեզ լինի մատաղ, դու աղոտ քեզ ինձ համար, դու հավերժ իմ գանձուսար, ախ, հաշտ կապրես ամբողջ ազգով։ Հերոսներ դուք իմ ջահեր, այրդանալ դուք չեք աստրել, բայց և ձեր կյանքի գնով, հաղթանակն ունի Բարևներ ձեզ, բարև։ Հերոսներ այսօր էլ կան, որ կրկին վրկիններ կան, ու արյամբ ստորագրեցի, որ այսօր է հայկական, այ երկիր Արցախ, ապա քեզ լինի Ես ծնվել եմ այսօր Բաց ավտ տանեմ, բայց ձեն ուրիշ որտեղ պետք է ծնվեր, մեռնեմ ես քեզ։ Բարև ձեզ, բարև, իմ լավ, իմ սիրելի, իմ հայ, իմ իրական ժողովուրդ ջան։ Մեռնեմ ես ձեր ջանին։ Ես ձեզ շատ եմ կարոտում, ու ձեր շունչը զգում եմ միշտ, ու ամեն ինչը զգում եմ միշտ։ Ու այսօր ես գեոքաղաքական վերլուծություն չեմ անելու, ովքեր ինձ նոր են միացել, խնդրում եմ 2 տարի անընդմեջ ոչ միայն իմ, մեր ամբողջ լսարանի, ձեր հայրենակիցների մտահոգություններին ծանոթանալու համար, ծանոթանաք մի քիչ իմ աշխատանքին, ոչ թե որ այդ իմ աշխատանքն է բան, այլ մի քիչ այտենց ծանոթանաք ուղղակի, որտեղ անտարբեր եք եղել հայրենիքի հանդեպ։ Պրոստը փողոցում 2 ամիս գորգրացել եք, ամերիկյան դուդկայի տակ, իսրայելյան դուդկայի տակ, հենց գնացել եք տներով։ Հա, իսկ դա այդպես չի լուծվում։
Այսօր գերագույն գլխավոր անկապը, որը առհասարակ աղերս չունի հայոց հայրենիքի, հայոց լեռնաշխարհի հետ, չգիտես ինչի որոշել էր, որ ինքը դեռևս ակտուալ է, ինքը ակտուալ չի բնականաբար, ինքը աղաչում է իր անվտանգության համար, դա երևի տենց սատանաները աղոթելուց նման տեսք ու կերպարանք են ունենում։ Ես քեզ միշտ եմ անվանել սատանա, Նիկոլ, ես երբեք կյանքում ոչ մի քաղաքական գործ չի, ոչ մեկի, այն ինչ որ դու անում ես, քո միակ ձիրքն է, այն է տասովչիկությունը, բոլորին հանել իրար դեմ, որպեսզի քո տախտուկ, դժգոհ, դժգույն, դժբախտ, պապու արտակնոցի, հոգեբանական խորը կոմպլեքսներից չազատագրված, չգիտեմ պսիխոպաթիայի թե շիզոֆրենիայի զնդանում գտնվող հոգիդ փառավորվի, երբ որ հայը հային է սպանում, դու ու քո առհասարակ որևէ պետական գործունեության հետ, հայկականության հետ աղերս չունեցող վաճառական չարչի, չարամիտ, թարախ, նախանց կնիկը որոշել եք Հայաստանը վաճառել։ Ու ձեզ թվում է ձեր դեղին մամուլը լրիվ կերել է մեր ուղեղի բջիջները, ու մենք լրիվ անջատված թողնելու ենք, որ դա իրականանա։ Եվ քո տասովչիկ հոգեբանությունը, որը ամբողջովին լևոնական դրեսիրովկայի արդյունք է, Քորջան, երբ որ դու փորձում ես քեզ այսպես դիստանցիայի վրա պահես այդ անասունից, երեք ինչ որ գիշերը քո այդ լևոնական շայկանն են ծեր ոգևորվել, յանամ հենա, լակոտը գնում է, դու էլ գալիս ես իշխանության, որ գնաս Ռուսաստան, նստես բանակցությունների Արցախի հարցի շուրջ։ Չի լինելու։ Այս տասովչիկ անասունին, որին դրեսիրովկա այս արել սենց մեյդան անգել, հիմա ուզում ես մենակ իրան մեղադրել, no, այդ ձեր ոճաբանությունն է, դուք եք, որ վերցնում եք մի գործի, իրեն վերածում եք ինչ-որ մի ատելության օբյեկտի, մենք բոլորս, ուրեմն կորցնում ենք մեր օբյեկտիվ դատողության, խորքային հասկացողության որևէ ընկալում, մենք ընկնում ենք ձեր առհասարակ որևէ ճիշտ քաղաքական բանավեճի չգնալու մարտահրավեր չասեմ, ձեռնոց չասեմ, ոչ մեծ ֆորմատավորված իրավիճակը, որը այսպես սորոսական եւ ամերիկյան ազատություն, իրականում չազատություն, կարելի ասել համակենտրոնացման ճամբար մեդիա միջոցն է իրականացրել, այն որ մենք 2.5 տարի հայազգ իրար հետ չի խոսում, սև ու սպիտակա, որտեվ Լևոնի մի աշկը տենում է, մի աշկը չի տենում, ինչ որ տենում է սպիտակա, ինչ որ չի տենում սև է, այն ինչ որ չի ուզում տեսնի, նա Արցախն է, այդ քորացած աշկը Արցախն է։ Աշկդ հանել էին Շուշին ազատագրելով, որովհետև Շուշին, ով ունի Շուշի, նա ունի Արցախ, ով ունի Արցախ, նա տիրապետում է Կովկասին, ոչ միայն անդր Կովկասին, ողջ Կովկասին, հյուսիսայինն էլ հետը, եւ այն, որ դու դեռևս 90-ականների սկզբից, գորշ գայլերի հետ, մուսուլման եղբայրների, գաղափարախոսության կրող, թուրքական իշխանությունների, հետախուզությունների եւ այլնի հետ համագործակցելով, իսրայելյան հետախուզության հետ համակարգելով, փորձում էր վերջնականապես վերացնել նաեւ Ռուսաստանը եւ Հայաստանը, դրա արչև չնայելով որևէ ազգության գլխին կանխված յաթաղանի վտանգը հաշվի չառնելով առհասարակ, դու այն ժամանակվանից հետամուտ էր նատոյական այդ սարսափելի ծրագիրը իրականացնելու, որպեսի հենց Շուշիում, բարի երեկո ձեզ, գոյություն ունենա թուրքական եւ ուրեմն նատոյական ռազմաբազա։ Եվ հիմա տես, այս քո խեղճ ու կրակ, այս քո շիզոֆրենիկ, այս քո հալից ընկած, այս չուլու փալաս, դասալիկ, տրյապկա, անասուն, հայվանի, եզիտուլա, սաղ բարերը գրեք, են որ ինձ ասում եք 2.5 տարի ինչու, որտեղ որ դիմացդ ահաբեկի չէ, երբ որ դիմացդ քո երկրի, այս ինչի են ինձ մեսիջներ գրում, մեռնեմ ես ձեր ջանին, մի գրեք, էլ ես ծնգոցը անջատում աբան է, ոբշմ, ասում եք ինչու, որովհետև դուք իրերը պետք է անվանեք իրենց անունով, դա է դեմոկրատիան դա առողջ մարմնի, առողջ բջիջների ռեակցիան է օխլոսային հիվանդություններին եւ ախտերին, չի կարող դասալիկ, պատերազմի դաշտ չտեսած, մարտական ուղի չանցած, որևէ տնտեսական, արդյունավետ, իսկապես մեծ, ուրեմն արդյունքներ արձանագրած բիզնես երբևէ չունեցած, ոչինչ չկառուցած, երբևէ ինքն իր գլխի տերը չեղած, միայն դեղին մամլո միջոցներում կեղտեր գրած, կեղտերը վաճառած, կեղտերի դիմաց ապտակներ ստացած կամ տներ ստացած հիվանդը, գա ձեզ հավաքի հրապարակ, ու ասի, որ ինքը ունի կախարդական փայտիկ,
Ու դուք իմանաք, որ միջազգային գլոբալ տնտեսական խորագույն ճգնաժամ է, որի հետևանքով գեոքաղաքական մեծ խաղացողներ աշխարհի վերաբաժանում են ռեսուրսների քարտեզը, ստրատեգիական հնարավորությունների իրենց դաշտը ընդլայնելով, մեկը մյուսին հրմշտելով, մյուսի հասանելիությունը մետաքսյա ճանապարհին նեղացնելով, մյուսի վրա իր սանկցիաները դնելով, մյուսի դեմ իր պրոքսիներին պատերազմի հանելով, սև շուկաներում human trafficking, մարդկանց տրաֆիկինգից, օրգանների տրաֆիկինգով, չգիտեմ, նարկոտիկ վաճառելով, նավթ այլ երկրների ապօրինաբար սև շուկաներով վաճառելով, դրա դիմաց ամբողջ հասարակությունների, ամբողջական սերունդներից վարձկանների բանակներ ստեղծելով են զբաղված, եւ այդ հորձանուտում գլոբալ իսկապես աշխարհաքաղաքական ամբողջ վերաբաշխման այս պրոցեսներում հայտնվի մի պլասկաստով դիագ, в общем, ու ձեզ ասի ինքը ունի կախարդական փայտիկ, ու այդ կախարդական փայտիկի հետևում ԱՄՆ դեսպանատունն է, բրիտանական դեսպանատունն է, Իսրայելն է, եւ Թուրքիան եւ Ադրբեջանը, երբ որ Ալիևը գովում է ձեր որևէ իշխանավորի, նրանից պետք է վարկյան առաջ ազատվել, ում ինձ որ վախենում Ալիևը, նրան է պետք իշխանության բերել, դժվար է հասկանալը։ Եվ այդ ռազմավարական գործունեությունը, որ կոչվում էր Արցախի վաճառք, եւ հիմա կա Մեղրի վաճառքի վտանգը, եւ կա Սյունիքի վաճառքի վտանգը, եւ բնականաբար Թուրքիա խորժակը, երբ որ դու մեկով բացում ես, ինքը գալիս է 11-ը եւ 111-ը վերցնելու, ոչ պահանջելու, ոչ խնդրելու, նա գալիս է վերցնելու։ Դուք նստել եք նախկին եք խոսում այն երկրում, որտեղ չկան նախկիններ եւ նորեր, կա հող հանձնողներ եւ հող գրավողներ եւ պահողներ։ Եվ պետք է գրավենք, եթե այն ինչ որ օրենքով մերն է չեն տալիս, 100 տարի այսպես քթներից բռնած այսպես մեզ անապատներով դերձորից սկսած մինչև ձեր Ամերիկայի, չգիտեմ, բուրգերստաններով քայլացնելով, բթացնելով, որպեսզի մենք չպահանջենք, ուրեմն պետք է վերցնենք, որտեվ մերն է։ Չի կարող նման պետությունը գնա եւ ընտրի այս պլասկաստոբ եւ պլասկալոբ եւ չգիտեմ ինչ եք ուզում անվանեք, այս տխմարին, որը վաճառել է բանալնը, за взятку, փողի դիմաց ինքնուկինը, չտես գերմամիշները, հողն են ծախել։ Ու оказывается, ինքը պետք է նախկիններին ամե, ինչի հայվան, որտեվ սպաներ էին ապրում, չէ, Շուշիում, Շուշին վերանորոգված էր, չէ, եւ հետո եթե Շուշի գնում էիր, ոչ բարով, եթե այնտեղ դժգույն եւ դժբախտ էր, բա դու տենց գործիչ, տենց տարականիշ կերպար ես, ինչի միա չէիր վերանորոգում, հա? Այդ ձեր կուսակցության հոգաբարձուների խորհրդի անդամ Լարա Ահարոնյանը, որ այս դարածքները կարևոր չէ, Հայաստանին է, Արցախին է, թե Ադրբեջանին է, որովհետև կարևոր չէ հոն ով կբնագի, մարդը հասկացաք, ինչ տարբերություն, թողոս բնագին, քիչ մաստին, քիչ անտին, հա, Լարա, հա, մազդ ներգած շուշվա մեջ, բնագարան վարձաձեր, գիներու իրավունքներու պաշտպանություն Շուշիին մեջը, Աման ադգիները, որ ազատություն չունին, որտև իրենց դղամարդիկը, քանի որ ռազմական կորձիչներ են, սպաներ են, եւ պանագին գծարային պաշտպանության, իրենք ագրեսիվ, միլիտարիստ եւ պատրիարքալ դղամարդիկ են, անոր համար ասգիները ասանք են, անոր համար հոն չպիտի դղամարդ աբրեք, ու լգբտները թոմբիրի աբրին, որ հոս հիմա ջղայնիկ սմայլի կտնեն գոր այս շուկլուխները, հա, որտև քու այս շուկլուխ է, իմ Հայաստանը սե շուկլուխներով լե ցուցած ես։ Ատկևերջ նոր բիդի Շուշին աղվորը լար, հա, միջև գեյ պարաչնն է Շուշիում գունավոր չերելնելու, թկել է մեզր գույների վրարա, այդ գույները, որով դուք պղծացիք ազգային ժողովը, այսօր ինձ շտկեցին, ասին մի ասը սահմանադրական կարգի խախտման պիշխանազավթում, ասը սահմանադրական կարգի տապալում, որի կուլմինացիան այսօր, գիշերվա միլիոնին, հա, 10 չիկ աննասունը, ինչ որ բունկերից գրում է, ինչ ես գրում աննասուն, հա, զինվորներ առաջնագծից գան են կոյն հատկապես բանիկյուր կսած են հոնքերը կաշած եզի հայվանները, են որ աֆիցանտ կա են աշխատում, ողջ պատերազմի ընթացքում, բերանները այսքան բացած նկարվում են, հան, Արայք Հարությունյան, են որ դու ժպտում ես, այդ ժպիտից է, ժպիտների քաղաք, գունավոր, այդ աննասուններից, իրանք պետք է գան առաջնագծից ես նայում եմ տեսանյութեր, իրանք կգան և
վնգստացողներին չգիտեմ ինչ կանեն։ Արա, Արթուր Դանիելյանին բա որ ձերբակալել ես ատելության խոսք թուրքերի հանդեպ։ Յանեմ թե։ Այս շիզիկ։ Քեզ ով է իրավունք տվել դու ատելության խոսքով հանդես գաս Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հանդեպ։ Երկրի թիվ 1 գերագույն գլխավոր բացառիկ միակ վնգստացողը դու ես ու քո վնգստոցից։ Մեզ ոչ տակը ոչ սառնա, որտեվ դու պետական դավաճան ես։ Դու ոնց ուզում ես վնգստա, դու ուզում ես ազգային ժողովում վնգստա, դու ուզում ես լայվի կնոպկեն ամերիկյան դեսպանատան բունկերում կպցրու այսպես միակ, չգիտեմ, շտեպցելի մեջ մտցրու մատերը դրծրու վնգստա։ Ոնց ուզում ես վնգստա, այդ վնգստյոնակ։ Դու ով ես, որ ասես, որ հայոց զինված ուժը իջնի քաղաք եւ թիրախավորի օրինակ զոհված, գերեվարված կամ անհայտ կորած զինվորների ծնողներին, ովքեր ցույց են անում, ասենք, պաշտպանության նախարարության առջև, ու որը ինչքան մեծ ծիծաղ եւ երջանկություն է պատճառում քո ու քո կնոջ կողմից Սփյուռքից ուղարկած գումարները օգտագործելով զոմբո ֆաբրիկա աշխատացնելը, որ ստեղ հիմա այս մտքի տակ սմայլի կդնեն։ Դու պետական հանցագործ ես մենակ նրանով, որ երբ որ ես խոսում եմ անհայտ կորած զինվորի մասին, քո կառավարած, քո արևին կառավարած Հայաստանում, այս մտքի տակ սմայլիկ դնող կա, որտեվ քո կնիկն է բունկերից նայում, ու քո կնգա կողքը նստած էրատո փչացածները, որոնք թուրքին տվող են, ու թուրքին տված են, ու ինքը այդ սկզբունքով է իրանց հավաքել իրանց ջոկատում, որը ջոկատ չի, այդ կոչվում է բարդել։ Որտեվ այդ բարդելը երջանկանում է, հա, երբ որ հայ զինվորը զոհվել է, կորել է, գերեվարվել է, իր ծնողը եկել է ԱՆՊՆ-ի առջև է ցույց անում, որը դոշ տված պաշտպանում է էրատոյին։ Բա ՊՆ ջան, երբ որ դու ինքնաստորացմամբ ես զբաղված 2.5 տարի, բա էրատոն զայմելը վաս, բա սմայլիկ կդնեմ, ինչ կանեմ։ Վազգեն Սարգսյանի ռազմական ակադեմիայի ներսում դրված արձանի վրա, ձեր թավշյա լակոտիկները որ ցկում են, բա սմայլիկ է, բա տեղով սմայլիկ ես, պաշտպանության նախարարություն։ Որտեղ է քո հրաժարականը։ Սահմանադրական կարգի տապալում է, հայտարարում, աննասունը, երկրի թիվ 1 աննասունը, ես ուրիշ բառ չգիտեմ, ուրիշ հայոյանք հայերենով չգիտեմ, սրանք, իմ մոտ լիքը հին հունարեն գեղեցիկ բառեր կան։ Ու բանակը դեռևս մտածում է, Օնիկ Գասպարյանը եւ Դավիթ Տոնոյանը, որոնք ոչ միայն դուք գնում եք down, they're taking you down with them։ Ատենց կարող է ձեզ գցելով, ատենց Նիկոլը մի երկու օր էլ ապրի, բայց ինքը սատկելու է մեկը։ Որտեղ բռնապետությունները ատենց սատկելու բաներ ունեն, էլի, հակումներ ունեն։ Ինչի չեք խոսում, զինված ուժերին օգտագործեն քաղաքացիների դեմ։ Բանան մի կողմ, ածը, where are you? Hello? Ոտուք մաշինկա չեք գնացել եք անտառում կորել եք կամ արջը ձեզ գերեա վերցրել, արջի տունն եք մաքրում արա։ Մաշինկան, որ մաշինկա պիրաշկի թխեց, ասացել մի հատ էստար տատուս պապուս մոտ բան, այտենց մի հատ տունխոդ արեց։ Ինչով եք զբաղված։ Սահմանադրական կարգի տապալում է, երբ երկրի վարչապետը զինված ուժերին օգտագործում է հայ ժողովրդի դեմ, քաղաքացիների դեմ, ներքաշելով ներքաղաքական ինտրիգներում միմիայն իր կողմը ներկայացնելու համար։ Սահմանադրական կարգի տապալումը, երբ որ պաշտպանության նախարարություն, ոստիկանություն եւ ԱԱԾ չեն իրականացնում այն, ինչ իրականացնում են, հարգելի ՀՔԾ ջան, եթե դուք հոգնել եք, այս գերագույն գլխավոր, ոնց ասեմ, հոգեկանի կողմից, սրան նրան, իբրև թե կալանքի վերցնելու հայտարարություններից, որ դուք իրենց տանում եք ձեր շենք, ասում եք գոնե ցույցի ժամանակ այնտեղ չգտնվեք, եթե դուք իրեն հետ գաղափարակից չեք, այդքան ոստիկաններ մոբիլիզացնելու փոխարեն մի հոգի պետք է հավաքեք ու պրոստը տանեք։
Նույնիսկ երեք ամերիկյան դեսպանը, որ սրանց սպոնսորներ չգիտեմ ինչն էր, նույնիսկ նրա ներվերներ իրար եկել, են վեճնը սենց ուլыбающаяся дура корова, էլի, են որ սեն դաշետ այով խոսացող ինքը տենց է խոսում. we think the coronavirus crisis was handled by the current Armenian government with great transparency and great transparent communication skills. Դաշա այսենց խոսացող ամերիկյան դեսպանուհին երեք ասեց արա դուք աննասուն չեք, արա ես հելաստուց։ Հն Նիկոլ, նույնիսկ ամերիկյան դեսպանը քեզ երեք ասեց դու աննասուն չես, այ հայվան։ Հն մակունց։ Սամնադրական կարգի տապալման կարգավիճակով երկրում գումարած երկիր որտեղ քաղաքացիները տեսնում են էկրաններից, դե իրանք այտենց մի քիչ բան են 7000 զինվոր, 5000 մահացած, գերիներ, հերձվածներ, չհերձվածներ, կատեգորիաներ, հողին հանձնվածներ, հողին չհանձնվածներ, կատեգորիաներ, զավակներին փնտրող ծնողներ, իրանք դե Երևանի լոքշ մասան, ինքը ցույցի որ դուրս չի գալի, բայց դմդմփու գորալուց, ինքը խորոված էր ուտում փողոցներում։ Իրանք նստել մտածում են, էլի, ասենք, եւ որ դուք հերոստացույցով նայում եք, որ Սուրբ Ղազանչեցոց եկեղեցու պատերին ադրբեջաներեն հայոյանքներ ա դրված։ Այնտեղից նամազ ա հնչում։ Ստեփանակերտին չի կարա վերադառնում, թե Ստեփանակերտում ապրելիս Շուշիում կարդացող նամազը դու լսում ես։ Շուշին հանձնել են, չի գրավել թուրքը։ Անպարտ Արցախցու ողնաշարը ջարդելա Քոթավիշը։ Այդ Երևանում կաֆեներում ընկածները, որ դուք դուրս չեք գալիս դրա դեմ բողոքելու, դուք եք այն անթասիվները, ում մասին խոսացել էր ձեր ընտրած վարչապետ։ Դուք вообще սաղըտ իրան անթասիվներով գտել եք։ Ես նման բան չեմ կարող պատկերացնել այն Սիրիայում, որը 2009-ից ի վեր ենթարկվում է իգիլականների կողմից ամենաստորագույն հանցագործությունների, որ կարող եք պատկերացնել, եւ ես այնտեղ ունեմ ճարտարապետական ֆոնդի արխիվի տնօրենի պատմություն, որը Պալմիրայի ավանդը ֆոնդը ամբողջ թանգարանային նմուշները պահել էր, թաքցրել է մինչև հիմա, եւ իրեն իգիլականները տանջանքի կտանքների տակ ասում էին, որ ինքը մատնի տեղը, եւ լայվ միացրած լայվ ռեժիմով իրեն գլխատեցին։ Այսօր մահացել է Սիրիայի արտգործնախարար, որը ողջ պատերազմի տարիների ընթացքում թե մի հատ ժպտացել է մի դուշմանի ուղղությամբ, իր երկիրը ռմբակոծությունների տակ, թալանի ենթարկված, բռնաբարության սպանությունների ենթարկված, նա գալիս էր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստերի, լսումների, նստում էր առյուծի պես, պաշտպանում իր երկրի շահը, ոչ մի ինտերվյու, ոչ ոք չկարողացավ իրեն զգետնել Արծրուն եւ Զոհրաբ, եւ Տոնոյան Դավիթ եւ Անիկ Գասպարյան։ Թավիշչերին կդրա համար չզգետնվեց, որտև մեծագույն փառք է նման կերպ ծառայես քո երկրին եւ մահանաս քո բնական մահով, ոչ մեկ քո արևը չթաղի, ոչ մեկ չգիտեմ քեզ չանի, ու դու կանգնես քո սահմանին, քեզ հատկացված գծում ու ասես ես ծառայում եմ հայրենիքիս եւ ոչ թե այս հոգեկան հիվանդ աննասունին, որը Շուշին հանձնել է ու ալամ աշխարհին, մենք գիտենք որ դեբիլ անասունա մենք իրան բարի տեղ չենք դնում, բայց ինքը թուրքին է ասում։ Ես ամեն ինչ արեցի, որ ես քեզ տավի, մեղքը չի, որ ռուսը եկավ, ես ամեն ինչ անում էի, որ թուրքը գա։ Գնում էի թուրքի գալուստը, վարձկանների գալուստը, խոսող, դա բացատրող քաղաքացիների լայվի տակ, ջղայնիկ ու սմայլիկներ դնել էի տալիս, հարցակվում էի բոլորի վրա, մինչև վերջ բոլորին ձերբակալում էի, զանգում իրենց ահաբեկում էի, իրենց ընտանիքներին, իրենց երեխեքի, Վանեցյանի երեխեքի հեռախոսներն էր ժուչոկ դնում, անասուն, որտև ամեն ինչ անում էի, որ դու Շուշին ունենաս, իմ կիրթ ու գրագետ ընկեր, որ իմ կնիկը քո կնգայդ ընդ չայ խմի մուղամ լսելուց, որտև իրա կնիկը մուլտիկուլտի աննասուն է, իրա վրա մուղամը չի ազդում, համ խոճուճ,
Ինչ ազգություն ես դու, ինչ ծագում ունես, որտեղից ես ծագել, արա, որը տենց մուղամ է սիրտդ քաշում, տանեմ կծեմ իգիլի մուղամները լսի Սիրիայի անապատներում ապրիքում, այդ ոչիլ, որտեղ ես հիմա, երեխեքդ որ ապահով ծակուցուկն են, երբ որ Արցախից մարդիկ տարհանվում են և նույնիսկ այդ տարհանումը չես կարողացել կազմակերպել, կամուֆլյաժ հագել աղի հանքերում նկարվում ես աննասունի պես ու իրանց այդ ճանապարհին առևանգում են, քանանկուր են, երեկ գիշերետից թռիչքներ էին, ու ինչ լակոտներն էին թռնում Հայաստանից, գնում եք ուրիշ տեղ այդ նոր Հայաստանը ստեղծեք, թուլեք, ու այս ազգը, որը չի կանգնում, իրա պատիվը արժանապատվությունը պաշտպանելու, այսօր վերջին զոմբիների շունչը, իմ գրած կոմենտի տակ գրեն, դու ինչի՞ց դրսից խոսում, դու ես Մարսից է կխոսամ քո տիրոջ մայրիկը, որտև քո նման աննասունը ներսում նստած, երկրից դուռը բացել ես Թուրքի առաջ, քանի որ ես դուռ բացող չեմ, դրա համար իմ տեսակը դրսում է, քո քոր տիրոջ, քո Լևոնի պատճառով, ամենանախկինը, որը Թուրքին պտի ծախի Շուշին, վիզա դրե բիձեն, մինչև թուրքը չմտնի մեղրի, մինչև թուրքը չվերցնի Զանգեզուրն ու Սյունիքը, բիձա աննասուն քոռ այվանը չպտի սատկի, որտև դրա դիմաց է իրա հացը գալի, լապաման բարը դու ես, չի գերեզմանափոր, լապաման, թալանչի, Ղարաբաղյան կլանը, բակոնը որ կլանն է, թուրքական կլանն է, մուսուլման եղբայրների, իգիլականի Արաբերեն բարեր են քո իմացած, որտև քո ուղեղում այդ բարերը մնացել է, հետո քո պապու արտակնոց կոմպլեքսն է, հորդ հասցեին հնչացրածները, երբ որ էշի վրա թարս նստացրած, հայերին դավաճանելու համար Սիրիայի գյուղից, գյամելով, որտև թուրքերին էիք ծախում, դուս են շպրտել, ու քեզ խղճացել է այն ռուսը, ումդեմ դու սաղ կյանքդ փոս ես փորում, աննասունի ծնունդ, ու քո մայլի ես թայֆենը, ես քո բուդկեքիդ, ես շները, ես քո քութիկները, ոսկոր կծես հելնը խոսան, Նիկոլը լավնա, սաղ ոսկորակերներդ հելնեն ասեն Նիկոլը լավնա, երեք Նիկոլին կծիր պոեզի տակ սաղ հելն ասին Նիկոլը վատնա, ուրա Նիկոլը լևոնը կգա կդարնա վարչապետ, սաղ կեզ դույել, կեզ վարչապետ պատկերասնողներն էլ, իրանց սաղ ընտանիքն, սատկեք սաղըտ, որտև սաղըտ հոխանձնող եք, հայրենիք վաճառող եք, իսկ իմ հայրենիքը ամրագրված է իմ անկախության հռչակագրով և սահմանադրությամբ, և Արցախյան հողը սահմանված է Արցախյան անկախության հռչակագրով և սահմանադրությամբ, և բանակը, և ԱԱԾ-ն, և արտգործնախարարությունը կանգնած են ի պաշտպանություն սահմանադրության, ինչպես որ հրաշալիորեն դատական բարձրագույն խորհուրդը, մկասեն Աննա, չէ, բարձրագույն դատական խորհուրդը, օքեյ, բդխ, ինչի համար էլ, Աշոտ Մինասյանն էլ է ազատ, Վանեցյանն էլ է ազատ, ոչ մեկ չի նստելու, որ քո հետույքը, ինչ որ բունկերից գնա աժը, բարբաջի, որտև դու հետույքով ես բարբաջում, միան այդ տեղը տես քորում, որտև մենակ է տեղը աշխատում, բոխազդ է աշխատում, ու հետ գնաս մտնես բունկեր, մինչև տերերդ գան տիրություն անեն, Իսրայելը ուզում է Իրան խփի, ու դրա համար ամենաստոր, ամենաաննասուն կենդանու, որ կարելի էր գտնել ու տեղորոշել, մնացած ամենաաննասուններով շրջապատված, բերին Սարգին Դաքավոր։ Երկիրը չի գալիս կառավարելու մեկ անհատականություն, ու ես փրկիչ չեմ, ու չկան փրկիչներ, ու ով որ դուրս գասի, ես եմ փրկիչը, չգիտեմ ինչ, մի արեք այտենց բաներ։ Որտև երկիրը այնպիսի իրավիճակի մեջ է, մեկ էլ սենց եղել է 15 թվից հետո։ Համեստություն։ Ազգային փրկության կոմիտե, բոլոր կուսակցություններում կան խելամիտ մարդիկ, հանգիստ, հայեցի մտածող, ես այդ բեմի վրա ցույցերին, որ հետևում եմ, տեսնում եմ խելացի մտքեր։ Ուղղակի ես գիտեմ, որ ես ունեմ եվրոպական կոմպլեքսներով տառապող հայրենակիցներ, թվում է, որ չգիտեմ ինչ որ Հունգարիայում մի բան են տեսել, Գերմանիայում մի բան են տեսել, իբր թե Հայաստանը պետք է տենց ապրի, որ իրանք լավը զգան։ Այդ երկրները չունեն սահման Թուրքիայի եւ Իրանի հետ։
Այդ երկրները չեն գտնվում Անդրկովկասում, չեն գտնվում բնականորեն Եվրասիայում։ Հա, երբ որ մարդը ծնվում է կին, ինքը կին է, չէ, որ դու սկսում ես ասես չի ես տղամարդ եմ կամ տղամարդը ծնվել կին է, զգում Իրանի անեմ թե։ Այդ կոչումը տրանս, չգիտեմ ինչություն։ Իմ երկիրը տրանս չի, եթե դու ծնվել ես Եվրասիայում, դու Եվրասիա ես։ Դու Գերմանիա չես, դու Հոլանդիա չես, դու չգիտեմ ինչ չես։ Только что выступил с посланием, в котором, в частности, призвал правительство Национальное собрание готовиться к досрочным парламентским выборам. Երևնի, հələ տենանք ինչ կլինի։ Որովհետև այս կապիկությունը, որ նա իրականացնում է, դա կոչվում է քաղաքացիական պատերազմ, դա կոչվում է եկեք ինձ խփեք, եկեք անկանոնություն ստեղծեք քաղաքում, քաոս ստեղծեք քաղաքում, իրար սպանեք, իրար մորթեք, որպես իր սիրտը փառավորվի, բաժանիր որ տիրես։ Ու ես ոչ մի Արմեն Սարգսյանի չեմ հավատում։ Ես չեմ հավատում, ես մինչև մյուս քաղաքական ուժերի հայտարարությունը չլսեմ այդ մասին, ես չեմ ընդունելու իր ասածը։ Մենք ժամանակ ունենք, արտահերթը ո՞րն է։ Քանի դեռ արտահերթն է գնում, ով է իշխում երկրում։ Այս անասունը, այս դավաճանը, այս հողանձնածը պետական փրկության կոմիտե հիմա։ Ով էլ որ փողոց է փակել, մի հատ նեղություն քաշեք, մտեք այդ կուսակցությունների կանոնադրությունները կարդացեք, զանգեք եւ խոսեք այդ կուսակցությունների ղեկավարների հետ, ներկայացուցիչների հետ, անցեք ձեր ներսի եվրոպեոացված, չգիտեմ ինչ եղած ձեր էգոյի բարիերները, հասկացեք, որ դիմացը թուրք է եւ մենք միասնականության եւ քրիստոնեական արժեքների մեր առաքելության վերընկալման մեծ խնդիր ունենք եւ երկիրը իսկապես ոտքի անելու խնդիր ունենք, որովհետեւ Թուրքիան կրկին անգամ նոր ռազմական սպառազինությունների վաճառքի համաձայնագիր է պատրաստվում կնքել Ադրբեջանի հետ եւ այդ զենքը նախ եւ առաջ ուղղված է Հայաստանի դեմ, ուղղված է Կովկասում իր դիրքը վերցնելու համար։ Թուրքիան չի համարում, որ ինքը հաղթել է, ոչ էլ Ալիևը, իրենք գիտեն, որ իրենք պարտվել են։ Նրանք գալիս են պատերազմի, ես ահազանգում եի ամիսներ շարունակ, ես ներկայացնում էի։ Հա, տեսեք, որոշակի երկրաչափական պրոգրես կար։ Հոկտեմբերին Թուրքիան վաճառել էր Ադրբեջանին սպառազինություն 101 միլիոն դոլար արժողությամբ։ Սեպտեմբերին 77 միլիոն էր այդ գումարը, օգոստոսին 33 միլիոն էր, հուլիսին ընդամենը 1 միլիոն էր։ Ես հիմա պատկերացնում եմ, որ այդ վերջին 101 միլիոնի վրա մի 30 միլիոն ավելացրել են, եթե ոչ ավելի։ Եվ այս լիրայի զարթոնքը, որը հնարավորություն է տալիս, որպեսի Թուրքիան ինչ-որ գումար կրկին հատկացնի Ադրբեջանին, սպառազինի կրկին, եւ սա համընկնում է նաեւ Պոմպեոյի այցի հետ դեպի Թուրքիա, սա համընկնում է նաեւ այն իրադարձության հետ, երբ որ Պոմպեոն ամեն ինչ անում է, ջանք չի խնայում, որպեսի Չինաստանի, Ույգուրիայի, ույգուրական տուրկոմանների ահաբեկչական կազմակերպությունը ամերիկյան կառավարության կողմից տերորիստական կազմակերպությունների սև ցուցակից դուրս բերվի, որովհետև Ռուսաստանի Դաշնությունը Իդլիբում վերացրեց 3 գլխավոր Թուրքիայի տնօրինության տակ գտնվող, թուրքական բանակի տնօրինության տակ գտնվող 3 հիմնական իգիլից ծնված ահաբեկչական կազմակերպությունների հատուկ ջոկատայինների, հատուկ նշանակման ջոկատայինների ստորաբաժանումները։ Եվ նրանք չունեին արդեն այդ մարդկային ռեսուրսը, որպեսզի շարունակեն այդ պատերազմը։ Եվ իրենք հիմա Չինաստանից բերելու են այս նոր պատոկը։ Турция концентрирует войска военно-транспортную авиацию на границе с Арменией в Игдыре. Այո, не только милитарист, դա Երևանից է։ Ամենայն ուրեմն Արումով պատահականություն չէ, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը հայտարարում է նախ 3 առաջի օրը Իրան-Ադրբեջան սահմանագծի վրա պաշտոնական հայտարարության համաձայն զոհվել են, սպանվել են ահաբեկիչների գնդակներից, ադրբեջանական կողմից կրակված գնդակներից 3 պարսիկ սահմանապահ զինվորներ, ասում են, որ իրականում այդ թիվը շատ ավելի մեծ է, իրենք պաշտոնապես չեն հայտարարել ինչպիսին այդ թիվը, ես պաշտոնապես չէ, լայվով չեմ հնչեցնի։ Իրանի Իսլամական Հանրապետությունը այդ փաստարկը բավարար է համարել, այլևս ոչ միայն մերկապարանոց հայտարարություններ, ոչ թե մերկապարանոց, չի բավարարվել միայն հայտարարություններ անելով եւ զորքի տեղաշարժ ներկայացնելով հսկայական կուտակումներ
ինչպես է սիլի բыстрого реагирования, ես չգիտեմ հայերեն ինչպես է կոչվում, նման ստորաբաժանումները անմիջապես բերել է իր Ադրբեջանի մինչև հյուսիսարևելյան, Իրանի հյուսիսարևելյան սահմանագծի վրա, այդտեղ Թուրքիա, Ադրբեջան, Հայաստան, այդ գեղեցիկ երեքի միջև հատվող մի կետում կոնցենտրացիա կա։ Եվ իրենք, եւ նաեւ ռուս խաղաղապահները, որոնք շարժվել են առաջ, եւ նաեւ մենք ունենք ռուսական զորքեր, գնալու են Բախման։ Թուրքիան շարունակելու է սա։ Այսինքն այս Բարբաջողլուն, կարելի է вообще ամբողջ ԿՊ-ին Բարբաջողլու անվանել, փոքրիկ տղաներ եւ աղջիկներ, հատկապես ովքեր չեք հրաժարվել խենթին պատրոնաժ կատարելուց, ինչով դուք եւս իր հետ հանցակից եք։ Դուք բոլորդ հանցակից եք իր հետ։ Ինքը երբ որ գալիս խոսում է, կարծես թե ինքը պետք է ինչ-որ այս կապիտուլյացիայից հետո վերականգնողական ինչ-որ աշխատանքներ անի, ինչ-որ փախստականներից է գյանամ թե հարցեր տալիս, ու խղճուկ եք ուղակի, խղճուկ եք ուղակի։ Թուրքիան չի դադարում իր առաջընթացը, ինքը գալիս է պատերազմով, դուք խնդած եք, դուք 2 տարի է, խնդիկներ եք դնում, Երբ որ ես ասում եմ, որ թուրքը գալիս է, ես պատկերացնում եմ մակունցի ֆեյքն է, սմայլիկ դնում չէ մակունց ջան։ Թուրքերը մեջը տեն, ցավը տանեն, որ սենց սմայլիկ ես դնում։ Ուրախանում ես, որ թուրքը գալիս է։ Քեզ է թուրքը խոստացել, որ եթե Ադրբեջանը հարձակվի, Թուրքիան չի օգնելու։ Լևոն ջաջան էր ասել քեզ ջանիկս, որովհետև դու Լևոնի գրպանում ես, չէ՞ մեծացել, դու իրա շունիկն ես, դու իրա պուդելիկն ես, չէ՞։ Բուտքի մեջ է պահում, չէ՞ քեզ։ Լևոն ջաջան չես հարցրել, բա ինքը որտեղից գիտի Թուրքիան գալու է թե չէ։ Թուրքիայի պարլամենտն է դա հայտարարում, ջանիկս։ Տեղեկացված չէ՞ր։ Այն Սոֆիկոն տեղեկացված չի։ Ուրեմն լսեք, ես ոչ թե ԿՊ-ին ասում եմ, իրենք հրաժարական տան դուրս գան, իրենք պետք է վայր դնեն իրենց ԿՊ-ի անդամակցությունը, դառնան անկախ պատգամավոր, քվեարկեն շիզիկ հոգեբուժ, չգիտեմ, հոգեբուժի կարիք ունեցող այս անասունին, ռազմական տրիբունալ, որտեղ ինքը ամեն ինչ կնիկնել հետը, երկուսով պետքա պատմեն, ով ում ինչ երբ ոնց է ծախվել։ Օրինակ, խուճուճը Մեհրիբանի հետ Սամայլոտ նստել է թե չէ։ Նստել է ինչից է խոսացել, շքամով է խոսացել, ինչ են կերել, սևիկրա են կերել, վերջում նավթից չայ են խմել։ Ինչ կապ ունի Արմեն Սարգսյանը, ինչ գյուղամիջությամբ էր զբաղված Արմեն Սարգսյանը Բաքվում։ Ինչ գյուղամիջությամբ է զբաղվելիս եղել Պաշտպանության նախարարությունը եւ արտգործ նախարարությունը։ Չէ, դուք հրաժարական մի տվեք, անկախ պատգամավոր, որը կնստի եւ կասի շիզիկ աննասուն, ես քեզ չեմ թողելու երկիրս ծախես, որովհետեւ դու ծառայում ես մայր հայրենիքին եւ սահմանադրությանը, որովհետեւ դու սահմանադրական կարգի տապալման ես եկել իշխանությանն, դու մեղք հավելու խնդիր ունես։ Ու ոչ մի ընտրություններ նշանակենք, հետո չգիտեմ ինչ լինի, չգիտեմ ինչ լինի, չի լինելու։ Ձեզ չի տրվելու այդ հնարավորությունը, քանի դեռ դուք ԿՊ-ում եք։ ԿՊ-ն պետքա զգետնվի։ Զգետնվելու մասին եւ հաղթելու մասին սմայլիկներ, ժպիտներ, կոֆե խմածներ, ասածների ջանքերով հենց առաջինը դուք պետքա զգետնեք այս հիվանդին։ Ու ձեր հանցակցության չափը պետք է շատ գրագետ ձևով խոստովանեք եւ պատմեք։ Եվ ոնց էր սիրում ասել խուճուճը։ Արցախցի ղեկավարների հասցեն ոնց էր ասում, թուրքից չփախած, թուրքի բանտում մնացած հետո ազատագրված հերոսների հասցեն ինչ էր ասում, մի վախեցեք, արժանապատվություն ունեցեք, եկեք բանտում նստեք, դուք էլ մի վախեցեք, արժանապատվություն ունեցեք, գնացեք բանտում նստեք, մենք կանենք եվրարեմոնտ այդ բանտում, ու ձեր պարգևավճարը կլինի եվրոպայոկների չափ, եվրոբանտի, եվրոճաշիկներ, Անձամբ այնպես կանեմ, որ դուք հենց ֆրանսիական բանտերում ինչ տալիս են, բանտարկյալներին, որ դուք այդ նույն սնունդից, նույն որակի սենյակներում, այսպես կնկարեմ, այդ նույն ձևի ես սարքել կտամ, մեջ մի մտածեք։ Մենք ժողովրդավարություն ենք ուզում մեր երկրում, մենք ոչ թավիշ ենք, ոչ դրսից վճարված ենք, ոչ չգիտեմ մեր երկրի վատն ենք ուզում, մենք սիրուն ուզում ենք, դուք սիրուն նստեք, սիրուն պատմեք, մենք սիրուն եզրակացությունների գանք, որպեսզի սիրուն պետություն կառուցենք։ Ինչու մենք չենք լսում ձեր մանդատների վայր դնելը որպես ԿՊ-ական, հա? ԿՊ-ից պետքա դուրս գաք, չէ՞։ Բա շիշ բռնողների հույսին եք մնալու, այս շիշ բռնողն է սմայլիկ դնում, մի օքի ես մնացել այ հայիվան։ Ու դու գիտես շիշ բռնողների հետ ինչ է ալնում Երևանում, առավել ևս ֆրանսիական ոճի գաղութներում, որտեղ ես դու նստելու։
Ու ոնց կլիչկետա, այդ դրա վրա նստելու ես։ Մենք ձեզ ձեր ստեղծած սիմվոլիկայից չենք զրկի։ Թե շնաբարո դուրս պրծուկ կդառնաք, թե պատիտակ կնստեք ձեր բռնած շշերի վրա, թե կվնգստաք դրա հետևանքով, ատենց է, չէ։ Դա է, չէ, խուճուճ արժանապատվորեն նստելը։ Եվ ուրեմն դուք պարտավոր եք, ոչ թե հրաժարական տակ հելնեք գնաք տուն ասեք ոնց էր ասում Արծրունին, կգնալու է գիտությամբ զբաղվի, չէ, ինձ թվում է գիտությունը պետքա քեզնով զբաղվի, ինքը պետքա ուսումնասիրի քո սենցի խորոց սրտի դավաճանի որակը։ Հայ ազգային գիտությունների ակադեմիան ինքը գիտական մոտեցմամբ եւ համապատասխան դատավճռի հիման վրա, այդ դատավճռի կայացնելուց առաջ կլինեն հոգեբան էքսպերտներ, քաղաքագետներ, ռազմագետներ, որոնք քո ֆենոմենը կուսումնասիրեն գիտական մակարդակով։ Գիտությունը քեզնով կզբաղվի, որտեղ մենք չենք ցանկանում պատերազմական պայմաններում քոպես ստախոս հերթական ՊՆ խոսնակին տեսնել, որպեսզի ազգը կարողանա եզրակացություն կայացնել, ինչպեսի չպետք է լինի ՊՆ մամլո խոսնակը պատերազմի ժամանակ։ Այդ գիտությունը քեզնով պետքա զբաղվի։ Դու մեր երեխեքին մի մոտեցի։ Դու մի բան մոտեցավ մեր երեխեքին, իրանցից 5000 հոգին այլևս չկա։ Ով ասել, որ դու ազատ զվռնելու ես փողոցներում, շնչելու ես այդ օդը, ավտո ես քշելու այն, որ Նիկոլը նվիրելա, որ դու զենդ կտրես։ Ով ասել։ Բոլորդ վաղվանից գործադուլ, բացի շտապօգնությունից եւ այնից։ Բոլորդ գործադուլ, ոչ թե հրաժարական, ձեզ ոչ ոք իրավունք չունի հացից զրկի, եթե ձեզ խաբել են, ձեր մեջքի հետևում, շուշի են վաճառել, ձեզ չեն էլ ասել, ոչ մի նախագահ, ոչ մի վարչապետ իրենք իրավասու չեն, այս պահից ի վեր որևէ հայտարարություն անել։ Արմեն Սարգսյան, դու սպառված ես, զրոկետն ես դու Նիկոլի, քո ու իրա միջև որևէ տարբերություն չկա, դու չփորձես, իրեն սատանայելացնելով ինքդ քեզ սրբացնես, մենք թավշյա մտածելակերպի դեմոս չենք։ Բոլորը գործադուլ, սա է միակ եւ ամենաճիշտ լուծումը։ Մի վախեցեք, ոչ ոստիկաններ, ոչ ԱԾ, ոչ ՊՆ համակարգի աշխատողներ, ոչ ԱԾ, ոչ մեկդ։ Բացի առողջապահական համակարգից, բացի այնից, մնացած բոլորը արդեն կրթական համակարգը դծմացած վիճակում է, ինչպես տեսնում եք, հեռավար ուսուցում, չգիտեմ ինչ չի աշխատում, երեխեք ուսանողները սաղորը տունն են այս կողմ են կողմ, գործադուլ մինչև վերջ, որովհետև այս տխմար ապուշը չպետք է ստանա իր սիրտը փառավորող քաղաքացիական պատերազմ։ Ինքը պետք է ստանա իր սիրտը ամենևին չփառավորող համազգային ապտակ։ Այն ապտակը, որից կերել Արմեն Սարգսյանը Միրեյ Վազգենից ու չգիտես ինչի եկել է ինչ-որ տես ֆրֆռում է հրապարակներում, քուչեքում խոսում է ինչ-որ բաներ։ Դու չունես խոսալու։ Դու սպառված ես։ Ու ձև չի դու չիմանայիր։ Իսկ ԱԳՆ-ն не то что ձև չի չիմանար։ ԱԳՆ-ն են, որ իրան եթե դաժե չի իմացել Շուշիի մասին կամ Հադրութի, այն ձեր իմացածն էլ պատմեք, շատ գոհ եւ շնորհակալ կլինենք։ Причем ոչ թե մենք պետք է խնդրենք, որ դուք պատմեք։ Դուք առաջինը պետք է վազեք հրապարակ, խլեք այդ միկրոֆոնը ու պատմեք։ Ասեք չեք պատկերացնի ինչ այստեղ կատարվում։ ԱԾ-ի ներկայիս եւ նախկին աշխատակիցներ։ Բա դուք հայ չեք։ Թուրքը գա մեղրին էլ վերցնի, Արմեն Սարգսյանը տենց մանևրերով է զբաղված, հա? Քանի հոգևորական սրտի կատված պետք է ստանա, որ դու դադարես այդ տատու չայ խմելը սվաղես այսինչ ապուշություններով։ Ես իրեն չեմ վստահում։ Ես այդ լացիրակ լակոտանասունին առավել եւս չեմ վստահում։ Ու հա, ՊՆ, երբ որ դուք քողարկում եք, ծածկում եք, խուճուճ անասունի եզությունները, թե Արցախի ռազմաքաղաքական ղեկավարություն, թե Հայաստանի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարություն, դուք չգիտեք, որ ինքը ձեզ ջուրն ա տալու, կրակն ա տալու, չգիտեմ ինչն ա տալու, փուրն ա տալու։ Ում եք պաշտպանում, ումից։ Դուք գիտեք, չէ՞ որ թուրքը գալիս է։
Ես զոմբիների հետ խոսալու չունեմ, ես այդ ապուշանասունի հետ խոսալու չունեմ, դուք գիտեք, որ թուրքը գալիս է, թե դագդիգագան նահանջը, սաղազգով գնան կոտորեն դագդիգագան նահանջը, արդրունը երեխեքին դաս է սովորացնում, դագդիգագան նահանջի ժամանակ, ամենք դագդիգագան ապուշներ չենք, ու այդ էկող ժամանակ, գենշտաբ, չեք ուզում, չէ տեսնեք, Facebook-ում ժողովուրդը hashtag, դրոշ, եսի ինչ, բա Facebook-ում է դա, no, հետո այդ սպյուրքի ամբողջ ուղարկած գումարը ուր է, ռուսի ուղարկած զենքը ուր է, հա, ինչի մեր տղամարդկանց չեք թողում գնային կռվեին, ուտելիք ուղարկում եք, որ կլուբնիկը մայկա տրուսիկ ցույց տակ, բայց զենք չեք ուղարկում, թշնամու բեսպիլոտնիկին կլուբնիկով մայկա տրուսիկով են կրակելու, թե զենքից են կրակելու, չգիտեք ինչ է կատարվում, դուք պարտավոր եք անցնել գործադուլի, պարտավոր եք կազմակերպել արդյունավետ գործադուլ, այնպես որ համակարգը ներսում ինչ որ անհրաժեշտ է կարողանա իրականացնել եւ դուք կանգնեք ժողովրդի կողքը, որովհետեւ սահմանադրական կարգի տապալումը մեզ բերելու է ցեղասպանության վերջնական ու հատկապես դուք իրավունք չեք ունենալու ոչ ռուս մեղադրեք, ոչ պարսիկ մեղադրեք, որտեվ իրենց պետությունները հիմա մեր տարածաշրջանում ամեն ինչ անում են, որպեսի այս ձեր պլասկաստոպի ու իրակ կնգա ու նախագահի դավաճանությամբ մեր տարածաշրջան բերված վարձկանները իրենց երկրի տարածք չներթափանցեն։ Այդ ֆոնդերի փողը պետքա դուրս բերվի, պետքա սպառազինվի բանակը, մենք պետք է ունենանք շատ թափանցիկ ճանապարհ այդ ամենը իրականացնելու։ Մենք պետք է ունենանք պաշտպանության նախարար ու մենք վստահում ենք, որը չի կանգնում ու ասում, որ Իսրայելի դրոնները վատն են։ Ամբողջ եվրոպական սահմանապահ ուժերը գնել են իսրայելյան դրոններ, նայելով իրենք ինչ էին անում Ղարաբաղում մեր զինվորների վրա։ Հանցավոր ամփոփություն է ձեր կողմից եղել, թե դիտավոր կերպով մեզ տարել եք դեպի պարտվողական պատերազմի։ Մեղքերի ամենաճիշտ քավությունը դա գործադուլն է։ Թիվ 1 դեմքերի հրաժարականով, թիվ 1 ու ոչ մեկի ներս չթողնելով այնտեղ։ Ոչ մի նոր նախարար, մինչև չլինի ազգային փրկության կոմիտե բաղկացած բոլոր ուժերի կողմից։ Եվ բոլոր ուժերում կան այդ մարդիկ։ Եվ թող ոչ ոք մեյդան չընկնի, ասի, որ ինքը ամենալավ վարչապետն է, ամենալավ չգիտ, մի սկսեք, ես իմ ներվայնանում եմ, ես որ չեմ տենում, մեկը հելնում ասում է, սա կփրկի, նա կփրկի, արա ինչ փրկություն։ Մարդիկ ելնում են կամ աշխատող, կամ չաշխատող, աշխատելուց պետքա տեսնեք, ազգային ռազմավարությունից հասկանում են, թե ոչ, իսկ դա կուսակցությունների ներսում հղկված շտկված է։ Ու կա ինչ-որ դինամիկա իրանց միջև, կա հետաքրքիր դինամիկա։ Ֆոնդերի գումարները շվեցարական հաշիվներում են, խոճուճը ծախել է, ռուսները գրում են դրա մասին, բացի բաց, ամեն ինչը իրականացնում է, այո, մենք կարող ենք գնել չինական դրոններ, չպետք է լինի ինչ-որ մեկի ֆոնդը, չպետք է լինեն օֆշորացված գնումներ, միայն արդարացված դեպքում այնպիսի զինատեսակ կամ բան, որը մենք չենք ուզում Ամերիկայի դեսպանատան աննասուն տնիկը իմանա, թե մենք ինչ զենք ունենք։ Դրա համար են իրենք ուզում Ղարաբաղում լինել, որպեսզի հասկանան մենք ինչ զենք ունենք, որտեղ այդ զենքը դրված է այնտեղ նաև ի պաշտպանություն Ռուսաստանի եւ Իրանի, եւ ինչու ոչ, եթե մենք դրա դիմաց ստանում ենք տարածաշրջանային որոշակի առավելություններ, ինչի՞ չէ։ Ինչի պետք է մենք համադրենք մեր ազգային շահը ինչ որ Իսրայելի շահի հետ։ Մենք նույն հարթության վրա չենք։ Մեր խնդիրը ուրիշ է։ Ու դա հենց իրանք էլ այդտենց սահմանել են, որ իրանց ցեղասպանությունը ավելի կարևոր է, իրանց ազգի լինելը ավելի կարևոր է։ Մենք կարանք գնանք ու մեռնենք, գնանք ու մեռնենք, գնանք ու մեռնենք, որպեսզի իրանք առաջ գան։ Արտահերտ ընտրություններ, այդ ոնց է ինքը սպասում դա։ Ես մի տեսակ չեմ տեսնում, չգիտեմ, որտև թուրքը գալիս է, ես տեսնում եմ արագ տեմպերով եկող թուրք, արագ տեմպերով գալիս է թուրքը ու այդ ընթացքում ինչ-որ սենց վակուում է, վարչապետը չկա, իտո չկա, հա, ու սենց արտահերտ ընտրություն, օքեյ, ու ոնց ենք մենք վարչապետի հրաժարականին հասնում, ձևը ասել է Արմեն Սարգսյանը, ինքը իր հրաժարականը չի ուզում տա, չգիտեմ, գրեք ստեղ, գրեք ինչ եք մտածում, ինձ էլ արդեն հետաքրքիր։
Այսօր Արմեն Սարգսյանը նաև հանդիպել է հադրութիների հետ ու ասել է, որ ինքը տեղեկացված չի եղել, որ հադրութը տալիս էին։ Ու ինքը հրապարակում չի, ժողովրդի մոտ չի։ Հելնում հայտարարություն է անում, որ ինչ անենք, հայտարարությունը գցենք հացին ուտենք։ Ինքը չի կարում գա ժողովրդի հետ խոսալու։ Չի կարում Դավիթ Տոնոյանը գա ժողովրդի հետ խոսալու, նույնիսկ մոմավառության ժամանակ։ Այդ տղեկը քո տղեկը չեն, Դավիթ Տոնոյան։ Չի կարողանում Զորապ Մնացականյանը գա ժողովրդի հետ խոսա։ Դուք ժողովրդի նախարարները չեք։ Դուք ում նախարարներն եք։ Ես Արմեն Սարգսյանի որևէ խոսքի չեմ հավատում։ Թող գա ժողովրդի առջև կանգնի, թող ասի ինչ է իր ասածը։ Ես լսել եմ Վազգեն Մանուկյանի հրաշալի առաջարկը, ինչպես ստեղծել պետական պաշտպանության կոմիտե։ Ես լսել եմ Ռուբեն Հակոբյանի առաջարկը, նույն կոնտեքստում։ Ես լսել եմ ինչ է ասում Վերնատունը։ Ես լսել եմ հրաշալի բացատրություն Իշխան Սաղաթելյանի կողմից Դաշնակցության։ Ես ուղղակի հմայված եմ ինչպես է խոսում Իվետա Տոնոյանը ԲՀԿ-ից։ Ես շատ եմ սիրում հայրենիք կուսակցությունից տեսնելով երիտասարդ դեմքեր, որոնք հրաշալի ձևով բացատրում են ինչպես են իրենք տեսնում այս process-ը։ Ես շատ եմ սիրում լսել Արփինե Հովանիսյանին եւ Էդուարդ Շարմազանովին։ Եվ ես այո ցանկանում եմ լսել Ռոբերտ Քոչարյանի կարծիքը եւ Սերժ Սարգսյանի կարծիքը, որովհետեւ մենք ընդամենը 3 միլիոն ենք։ Եվ ես չեմ ասելու, որ սա հեչ, ես կամ Mr. X-ը մեջ։ Մոտե մենք թամ թազա ենք, որտեղ թամ թազամարդ 30-ամյա պստիկ պետության մեջ։ Իմ սրտում սաղն էլ տեղ ունեն, անգամ այդ պլասկաստոպ հեյվանը, որ ուզում եմ նստացնեմ, պատմի այ աննասում, պատմի տենեմ ով է քեզ ես բանի մեջ թաղել, ես, կնգանը կողքը նստացնեմ, ասեմ չես ամաչում, այդ տրիցինկա ապուշ։ Բա չէ, ամեն օր հելնի էշեշ դուստա, այսօր էլ Շուշվա մասին, որ թուրքին պատմի, որ ես դեռևս մինչև հիմա նախընտրում եմ քեզ, քան հելնի Շուշին, քան են քխ նախկիններինը, ինչի, որտև Քոչարյանի կողքը նստած Ալիևը, Սերժի կողքը նստած Ալիևը տակն է անում։ Իսկ քո մասին աննասունի հայվան խոսող Ալիևը, խնդում է իմ սաղ ազգի երեսին, այն լիդերը, ում հետ զրույցից հետո ոչ մի Ալիևի, ոչ մի Էրդողանի խնդալը չի գալիս, դա է իմ համար լիդեր։ Ես վերցնեմ պատասխանատվություն, ասեմ, որ ես լայվեր եմ արել, հելնեմ գամ, գնամ նստեմ, ասենք ինչ-որ տենց աննասունի կողքը։ Ես չպետք է խոսամ Քոչարյանի հետ, կամ եթե Քոչարյանը կարա գնա, ինչի չգնա, որն է ձեր պրոբլեմը։ Որտև Քոչարյանն է, որտև 20 տարի սուտը լցրել է ձեր Լևոնը, քոռանասուն է մեզ ցեղասպանած։ Այս լինքը, որ դնում եք, ես չեմ կարող կարդալ ինչ է, գրեք պատմությունը ինչ է, ես չեմ հասկանում։ Չեմ կարող ես հիմա կլիկ անեմ եւ դա տեսնեմ։ Բոբոներ են սարքել արցախցի գեներալներից, Արցախի հողը ազատագրածներից, Շուշին ազատագրածները Լևոնի թիվ 1 թշնամին են եղել, որտեղ չեն թողել թուրքը ընդեր ռազմաբազա ստեղծի իշխի Կովկասը։ Դժվար է հասկանալը։ Հատկապես Եվրոպա բնակ հայեր, որ տոմս եք առել, հələ գնացել եք ու ինչ աղվոր կացինք ցույցի մասնակցեցինք, դմդմփու գորացինք, դուխով գլխարկ դրինք, ինչ աղվոր գժպտար ժողովուրդը, ժպտա, շուկլուխ։ Գնա Ալիևին կովը նստիր ժպտա ջանիգս, քո ընդրածդ կնած ժպտած, հիմա մեմը գժպտա, հայը չի ժպտար գոր, միայն թուրքը գժպտա գոր, ինձի մեկը պետք է, որի հետ խոսակցությունը զրույց է վերջ, ադոնք չեն ժպտար, բայց իշքան կարճամիտ է, ես մտածել է կերպը, ինչ է ինչ-որ մի հատ հայկական ժամանակ, որը անոնը պետք է փոխվի դրի թուրքական ժամանակ, որտեղ համ ցեղասպանություն եք հերքել, համ մեր աշխարհակահաղական ռազմավարական շահերն եք հերքել, համ ձեր սաղ հոդվածներով հողերը անընդհատ հանձնել եք, անընդհատ ուզեցել եք, որ թուրքը գա այնտեղ իշխի, թուրքից շմոտք եք, վաճառեք իրար, չգիտեմ ինչ պամիդորի վիճակների մեջ աննասունն է, դուք թուրքական ժամանակ եք, ջնջեք այդ հայկական բառը տեից, այ աննասուններ։
Սաղ Լևոնի թայֆեն, անընդհատ ինձ ինչ է, 20 տարի թալան է, արա, 5 տարվա մեջ 70 տարի հարստություն ստեղծած երկիր է, նի то, что թալանեցիր, արա, սպանեցիր է, ոչնչացրեցիր, էլ գիտական էլիտա, էլ մշակութային էլիտա, մանկավարժական էլիտա, սաղին ոչնչացրեցիր, ռուսներ մեղավոր, ռուսական դպրոցների դեմը ցույցի էր գալիս այդ քո տականքներով, քո ՀՀՇ փողոցներում տերոր էր անում, չգիտեմ ինչերով էր զբաղված, ռուսներ մեղավոր, չէր կարում երկիր կառուցել, ասում էր երկիր կառուցելուց առաջ, պետք է երկիրը քանդես, որ հետո նոր կառուցես։ Ու այս նույն մասսան, Լևոն Թակավ, давайте քանդեք տունը, սաղ քանդեք, ռուսնա մեղավոր։ Այսքան անդրկովկասը, որ կամ ռուսը պետք է մտնի, կամ թուրքը, կամ պարսիկը, ուրիշ ձև չկա։ 7 դար նույն պատմությունը, 7 դարից ավել։ Գալիս է մի հատ աննասուն, մի հատ Սիրիայի չգիտեմ որ գեղի քուչեքից, որի հորը դավաճանության համար է շիվերաթարսնստացրած քշել են, գալի մտնում է, ասում է, ես ունեմ կախարդական փայտիկ։ Դա կոչվում է, ատենք ռուսներին ու երկիրը կապրի չաղու բախտավոր։ Ու սաղ նիհարում են, ու ատոմակայանը փակվում է, կաուչուկի գործանը փակվում է, քիմարտադրությունը փակվում է, երկաթուղին, արդյունաբերական, սաղ փակվում է, սաղս փակվում ենք տներում, սաղը սովածանում ենք, սաղ նիհարում է, սաղի ատամները մազերը թափում է, գոտիները այսպես կապում են, տալոնով հաց, տալոնով չգիտեմ ինչ, աղացած մսի հերթ։ Ու ասում է, ես բերել եմ ժողովրդավարություն։ Ու դե ես ծնվում է, ես Նիկոլ Աննասունը։ Նույն բանն է անում։ Որտև երկուսդ էլ վիզ եք դրել Թուրքի համար։ Ես ունեմ Արցախցի ղեկավարներ, որ երբեք վիզ չեն դրել Թուրքի համար։ Վիզ են դրել հայի ու Արցախի համար։ Դրա համար եղել է այդ անվտանգության գոտին։ Թե ոնց են արել, այդ քո մուծիտը, այդ քո Բոլթոնին տված խոստումը ոնց են պահել, ինչ են արել։ Լավ են արել, աշկտե հանել են։ Սիրտդ փառավորվում է, բձա, որ Շուշվա Ղազանչեցոցը սրբապղծված է։ Չէիր մարսում, որ քո հրահանգին չլսեցին, քեզ ռադարին իրան գնացին, Շուշին ազատագրեցին։ Թե չհավատանք, որտև դու գրել ես մի հատ 15 կիլոմետրանոց խուճուճ հոդված, որպեսի բացատրես, որ այդ չար գեներալները ստում էին քո մասին, իրականում դու զում էր ազատագրվել Շուշին, բայց ոչ թե այսպես, այլ էնպես, այլ ոչ թե այսպես, այլ էնպես, Արկադի Տեր-Թադևոսյանը սաղ, ինքը Նորատեր Գրիգորյանցը սաղ սուտ են խոսում, մենակ դու ես ճիշտ խոսում։ Այդ էից է ծնվել ես լաց իրականասունը։ Ես էլ այդ նույն բանը ասում, ինքը ուզում է Շուշին բանաներ, բայց քանի որ դժգույներ ու դժբախտեր, ասեց աղբեր ջան, տակ թող թշնամի սարքի, հարևանն է չէ, ռուսն է չէ, թուրքը, որ անտեղ մշակութային կյանք էր եռում, մշակույթի պալատ էր ստեղծված, համերգներ, կինոֆեստիվալներ, կյանքը եռում էր այն անասուն։ Հա, այդ մշակութային իրադարձությունների կազմակերպման վայրը մշակույթի պալատը Ռիտա Սարգսյանն էր կառուցել, պետք է Թուրքին տայր։ Մենք մտնում էինք եկեղեցի, կնունքներ էինք անում, պսակներ էինք անում եւ այլն, դարդ էր եղել, սրտիդ աննասունի քութի քշուն հայվան։ Հնարավոր չի։ Президент Армении уволил командующего войсками полиции, утвердил отставку главы МИД. Հլտենանք ինչ խաղա։ Հլտենանք ինչ խաղա ինքը անում։ Հարցերն ում է նշանակում, էլի են նշանակում, էլի է ժամանակ առնում, մենք չունենք այդ ժամանակը։ Ինքը որ էլիտային է ծառայում, ինքը ինչ գույնի Արմեն Սարգսյանը։ Ում է տալու, ում է նշանակելու, նորից ոստիկանապետ են հանում, հետո սաղ ոստիկանապետներին պետք է փորձեք։ Ես գտնում եմ, որ բոլորը պետք է գնան գործադուլ, ես իրենց մի րոպե չեմ հավատում, ես իրենց ոչ մեկի չեմ հավատում։ Ղեկավարների background check-ը ավելի լավ պետք անենք, հենց դա է խնդիրը։ Իրանք ոչ թե մարդիկ փողոց փակածները, ոչ թե նայում են, թե ով որտեղից է, այլ Ատենց, ասելա բան, կախարդական փայտիկ ունեմ, ոչ մեկ չի ասել, բայց դու չունես տնտեսական կրթություն, դու չունես այս ինչ, դու չունես այն, դու ոչ մի բան չունես, ոչ մեկ չի ասել,
Իսկ հիմա բեմից ձեր հետ խոսում են կոնկրետ բնակավարների կրթություն ունեցող, մասնագիտական հմտություն ունեցող ճանապարհ անցած մարդիկ ու դուք ասում եք ես չգիտեմ բովանդակալից է թե բովանդակալից չի Ոնց բովանդա ձեր հետ խոսում է մասնագետ իրավաբանը ձեր հետ խոսում է մասնագետ տնտեսագետը ձեր հետ խոսում է մասնագետ նու ռազմագետներ կան գեոքաղաքական գիտելիքներ ունեցողներ կան Այդ ձեր բեմի վրա կանգնած, այդ դդումը, մակունցը, լուլուժ, կակուշ, պուպուշ, այն քրիստիկը արծաթե զարդեր վաճառելու խանութի վաճառողին, կապտամազիկը, շիշ բռնողը, չրերի տիկոն, դրանք ինչ ունեն, ինչ ճանապարհ են անցել։ Ես գտնում եմ, որ պետքա գործադուլ լինի, ես գտնում եմ, որ մենք պետքա մաքսիմալ քննենք, հասկանանք ինչ է Արմեն Սարգսյանի մոտիվացիան։ Դրեք լուրը, դրեք բացեմ կարդամ մի հատ։ Լինքը կա։ Հենց հիմա Արմեն Սարգսյանի ուղերձն է։ Մեկ վարքյան։ Թերտեյեմում չկա նման բան։ Չեմ կարում ես սենց մեկը դվանը, օքեյ, մի վարքյան։ Alright, եկեք լսենք։ Չեմ կարում ես սենց մեկը դվանը, օքեյ, մի Սիրելի հայրենակիցներ, Հայաստանում, Արցախում և Սփյուռքում։ Աշխարհասփյուռ հայությունը ներկայումս ապրում է մեր ազգի հազարամյա պատմության ամենաշրջադարձային պահերից մեկը։ Այն նպատակները, որոնց ազգովի ձգտում ենք մայր հայրենիքի բաղձալի անկախացումից հետո, սասանված են այսօր։ Մենք պարտվեցինք մեզ պարտադրված պատերազմում, ինչպես ռազմի դաշտում, այնպես էլ դիվանագիտական և միջազգային հանրային հարթակներում։ Կրկին ցավակցում եմ զոհվածների ընտանիքներին ու հարազատներին, իսկ վիրավորներին մաղթում եմ շուտապույտ ապաքինում։ Մենք զավակներն ենք ցեղասպանությունը վերապրած և հաղթարած ժողովրդի։ Կարելի է պարտվել ճակատամարտը, բայց անթույլատրելի է պարտվել որպես ազգ։ Սեփական ձեռքերով վառած տունը և կորցրած հայրենիքը կարելի է վերականգնել միայն մի ձևով, վերագտնելով մեր հաղթանակը և կառուցելով այն պետությունը, որով բոլորս իրապես հպարտ կլինենք։ Եվ մենք դա վստահաբար կարող ենք անել, սթափ գնահատելով իրավիճակը, դասերը քաղելով թույլ տված սխալներից և համախմբված լծվելով ազգային վերածննդի։ Ինչպիսին է լինեն անցյալի վերաբերյալ մեր գնահատականների տարբերությունները ակնհայտ է, որ հայտնվել ենք աննախադեպ խնդիրների առջև։ Արցախը ծանր վիրավոր է։ Ունենք ալեկոծված հասարակություն, վիրավոր տնտեսությունը ծանրաբեռնված է սոցիալական վիթխարի խնդիրներով, Արցախից Հայաստան տեղափոխվածների մեծ հոսքի արդյունքում առկա է մարդասիրական աղետ։ Չափազանց բարդ է նաև համաճարակով պայմանավորված իրավիճակը։ Ի վերջո խոսված է հայի ոգին աշխարհի ցանկացած անկյունում։ Եվ այսօր մեր երկիրն այլևս այն երկիրը չէ, որ ունեինք սեպտեմբերի 26-ին, եւ նույնիսկ այն չէ, ինչ ունեինք նոյեմբերի 8-ին։ Եվ մենք չենք կարող անտեսել այս իրականությունը եւ շարունակել ապրել սովորական կյանքով։ Վերջին մի քանի օրերի ընթացքում պահի հրամայականին համահունչ քաղաքական խորհրդակցություններ եւ մի քանի տասնյակ հանդիպումներ են ունեցել
խորհրդարանական եւ արտախորհրդարանական ուժերի, հասարակական տարբեր կազմակերպությունների ու անհատների հետ։ Հեռախոսազրույցներ եմ ունեցել Սփյուռքի տարբեր կառույցների եւ մեր հայրենակիցների հետ։ Հանդիպան մասնակիցների բացարձակ մեծամասնությունը համակարծիք են մեկ հարցում սահմանադրությանը համապատասխան վարչապետի հրաժարականը կամ պաշտոնավարման դադարեցումը եւ արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Ակնհայտ է, որ չնայած պատերազմի դադարեցմանը Արցախի հանրապետությունը, Հայաստանի հանրապետությունը եւ ողջ հայ ժողովուրդը թևակողում են նոր փորձությունների շրջան, որում յուրաքանչյուր սխալ կարող է աղետալի հետևանքներ ունենալ։ Ստեղծված իրավիճակում հայ ժողովրդի համար այլընտրանք չկա, քան լինել միասնական եւ համախմբված։ Այս օրերին մեզնից յուրաքանչյուրը, հատկապես քաղաքական գործիչները եւ պետական պաշտոնյաները պետք է դրսևորեն բարձր պատասխանատվություն եւ զսպվածություն, ջանքերը կենտրոնացնելով բացառապես ստեղծված ճգնաժամը հաղթարելու ուղիներ փնտրելու վրա։ Այս իրավիճակում ուզում եմ դիմել իրավապահ մարմիններին։ Դուք այսօր շատ մեծ պատասխանատվություն ունեք նախ եւ առաջ մեր երկրում ապահովելու կարգ ու կանոն, լինել ամուր վճռական, բայց միևնույն ժամանակ յուրաքանչյուր անգամ, յուրաքանչյուր առիթով հիշելով, որ ձեր դիմաց ձեր քույրն է կամ եղբայրը, որևէ շեղում, օրենքի եւ օրինականության որևէ խախտում անընդունելի է եւ աններելի։ Կոչ եմ անում ձեզ պահպանել ու պաշտպանել օրենքը եւ օրինականությունը։ Սիրելի հայրենակիցներ, հանդիպումների եւ խորհրդակցությունների արդյունքում ձևավորված իմ դիտարկումները հետեւյալն են։ Հաշվի առնելով ստեղծված իրավիճակը եւ այն արժանապատվորեն հաղթահարելու հրամայականը, ականջալուր լինելով հանրային պահանջին, ակնհայտ է, որ երկիրը ցնցումներից զերծ պահելու համար ի վերջո անխուսափելի է լինելու ազգային ժողովի արտահերթ ընտրությունները։ Այս համատեքստում իմ կարծիքով միակ պատասխանատու մոտեցումը կարող է լինել կառավարության եւ իշխող քաղաքական ուժի կողմից սեփական ներուժի օբյեկտիվ գնահատականը եւ սերմ ժամկետում ճանապարհային քարտեզ ներկայացնելը, որով կնախատեսվեն համապատասխան սահմանադրական գործընթացների նախաձեռնման ժամկետները, որոնց արդյունքում հնարավոր կդառնա իրականացնել ազգային ժողովի արտահերթ ընտրություններ, իսկ մինչ այդ կառավարումը կհանձնվի բարձր որակավորում ունեցող ազգային համաձայնության կառավարության։ Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության ու աշխարհի տարբեր երկրներում բնակվող ողջ հայ ժողովրդի համար այս դժվարին օրերին ճգնաժամը հաղթահարելուն ուղղված իմ վերոհիշյալ դիտարկումները բխում են բացառապես համապետական եւ համազգային շահերից։ Հուսով եմ, որ քաղաքական բոլոր ուժերը կգիտակցեն պահի պատասխանատվությունը եւ արժանապատվորեն կիրականացնեն պատմական առաքելության իրենց մասը։ Ուզում եմ հիշեցնել, որ այսօր Հայաստանին հետևում են թե մեր բարեկամները եւ թե մեր թշնամիները։ Մենք ուրիշ պարտականություն չունենք բացի մեր երկիրը հզորացնելը։ Մենք ուրիշ ճանապարհ չունենք բացի ժողովրդին համախմբելը, դուրս շտալով հասարակության պարակտման վտանգ պարունակող որևէ խոսքի կամ քայլի։ Միայն միասնականությամբ մենք կարողանանք պարտության բեռի տակ ճկված վիճակից ուղղել մեր մեջքը եւ թե մեզ, թե ապագա սերունդերին ու համաշխարհային հանրությանը ներկայանալ որպես զավակներն այն ժողովրդի, որին հաղթելն անհնարին է։ Վստահ եմ, որ հայ ժողովուրդը պատվով եւ հաղթական դուրս կգա ստեղծված դժվարին իրավիճակից։ Աստված պահապան բոլորիս։ Չգիտեմ, գրեք ինչ եք մտածում սրա մասին։
Այն, որ պետք է կառավարումը հանձնվի բարձր որակավորում ունեցող ազգային համաձայնության կառավարությանը, ես դրան կողմ եմ։ Հիմա հարցը, որ ինչ է նշանակում ազգային համաձայնության կոմիտե իր մտաշխարում ու այն ինչ որ իսկապես անհրաժեշտ է հիմա, ես չգիտեմ։ Այսքան է, երևի սրանով այսօր սահմանափակվենք, ես գտնում եմ, որ եթե չլինի այս Նիկոլի ժամանակ էլ հոտս գած արագի մեջ փոխեց ուղղությունը, ճիշտ է, իրա ձեռքով փակի Անգլիայի դեսպանատունը, էդ էլ, հա, Պուտին ձյադյան ուլտիմատում տվել է հաստատ, չգիտեմ գործով ինչ է անելու, ինքը գործով ասում է, որ հայվանը պետք է հրաժարական տա, չէ, ասենք ինքը ոնց է դա պատկերացնում, Այդ 17 կուսակցությունները իրար չեն հագնելու։ Տեսեք կիսոն ինչ է ասում, կիսոն իրանց գեղի ասիչն է, իսկ գեղը հարց չի լուծում, բնականաբար անցել է այդ ժամանակը։ Азербайджанский газ пошел в Европу, да ռուսը չի թողնի դա։ Չէ, ես գտնում եմ, որ այս տխմարը, եթե չի գնում, ինքը տխմար է, տեսնենք ինչ կլինի, պետքա լինի գործադուլ, ուրիշ ձև չկա, որտև մարդիկ չպետքա հրաժարական տան, իրենց նաև ոչ ոք չպետքա տերորի ենթարկի, ոչ ոք իրենց չպետքա սպառնա, ԿՊ-ի պատգամավորները պետքա դուրս գան ԿՊ-ից եւ որպես անկախ պատգամավորներ այդ որոշումը ընդունեն։ Փաշինյանի խոսքին պատասխանին սպասենք, քեզ միտեղ կլակի, բունկերից լայվ կմտնի, կսպառնա, հետո ԱԱՑ-ն լսելով այս ջաջայի խոսքը չի գնա իրան բռնելու, հետո վաղը էլի կսկսվի այս հեքիաթը, ասել է ասում է, դե լավ, հիմա ինչ որ այա։ Я тоже хочу верить, мы всегда хотим верить, но տեսնենք էլի։ Ես երևի հիմա ձեզ հրաժեշտ տամ, որտեվ ինձ թվում է մեզ էլի շատ ակտիվ ինչ-որ այտենց գիշերը սպասվում հայտարարությունների։ Կյանքը դառել է սպլաշնոյ բան New Year's Eve էլի, ինչ նոր տարվա գիշերվա, ամեն գիշերվա կես գիշերին, ինչ-որ սենց բան ա լինում, ինչ-ինչ դուր չի գալիս, հա։ Հա, կհետևենք on-line, տեսնենք ինչ ա լինում, այսօրվա live-ն էլ սենց ստացվեց, ԱԱՑ wake up, ԱԳՆ wake up, ՊՆ ԳՇ wake up, ես գտնում եմ, որ իրան պրոստը պետքա վերցնել ու տանել ու տրիբունալ նստացնել, ես այո գտնում եմ ազգային փրկության կոմիտե պետք է լինի, որը պետք է սահմանի արտահերտ ընտրություններ, իսկ թուրքը որ գալիս է, ցավոք սրտի թուրքն է ասում, որ թուրքը գալիս է, արագ է գալիս, պատրաստված պետք է լինենք, այսպես, լավ եղեք, բարի գիշեր, եթե գժանոցը շարունակվի, շերևա միլիոնին մի հատ լայվ կանենք, ինչ անենք, շատ մերսի բան է, միշտ այտենց դուք էլ ինձ եք ընկերակցում այս դարդերի մեջ, մերսի որ ստեղ եք միշտ, լավ եղեք, բաչիկներ, как всегда, աջողություն։